Ողջույն։ Ողջույն։ Շաբաթ օրը։ Բայց մեքենաները շատ են։ Մենք էլ մտածեցինք թեթև կլինի, մի քիչ հեռու տեղեր գնանք, ուսումնասիրենք, որտեղ շուտ վանից չենք եղել։ Էն էլ էս ինչ։ Արևա, տաքա։ Դիվիժենիա։ Բոլորը դուրս են եկել։ Դե լավ, մի րոպե եկեք, թեքվենք Դրոյի փողոց, գնանք Մինաս Ավետիսյանի փողոցը, դնանք ինչ այգի էր բացվել, թե բացում են, թե կառուցում են, հիշում ես Անահիտ Արարատը գրել էր, Արարատը գրել էր, կառուցում են, վերանորոգել էին ասեց, այնտեղ այգի, բայց չեմ հիշում, ես իբբսե այդ կողմերը լավ չեմ ճանաչում, բայց դες ինչքան ժողովուրդը արդեն նստած նստարաններին, ինչ-որ աշխատանքներ են հողայնարվում։ Դե այդքան խոսացիր, սպասի են վերևը կանգնենք, մի հատ սանայենք, հետո կգնանք ընդեղ կնայենք։ Ռևիզիա անենք քաղաքը։ Բայց այդ Թիլեշկան ուր տարավ այդ մարդը, կորավ։ Այդը չէր ես պատմում անետ։ Դե բա ասցի հողային աշխատանքներ էին արում։ Իսկ ես գնում, ես կան հետո հետ եմ գնալ։ Ավա հասկանում, չէ գնալ, արմ գնալ, ինչ որ շատ հերացանք, այի գուծ։ Չէ, շատ չենք հերացում, լավ հետ գալուց կմտնենք, ես Դրոյի փողոցն է ժողովուրդ, հիմա ստեղ միտեղ Մինաս Ավետիսյան փողոցը պետք է։ Մեր Նելիչկայի փողոցը չի Մինաս Ավետիսյան։ Այո։ Առաջվա։ Առաջվա ձեր Նելիչկայի փողոցն է։ Բայց վերջես Նելիչկան չի։ Աշխատում է այ մարդ, զբաղված մարդը, ընդեղ շենք են կառուցում, Անահիտ, ես վախնում անցա այդ Մինաս Ավետիսյանը։ Որտեղ մի կտոր հող կա, շենք են կառուցում։ Այ կարող է ես մեկը լինի։ Հա, ճիշտ է, ես է։ Մենք ես փողոցով եկել ենք, ես դու Լուլուն, Աստղիկը։ Այստեղ ինչ-որ մածուն առավ Աստղիկը շատ համով, մեզ էլ մեզ համար էլ առավ։ Բայց դե վեր էս։ Այ ես ինչ-որ ասենք սեփական դնա։ Բայց դե ի՞նչ գործ ունեինք։ Երևի Նելին էին։ Ես որտեղ, չէ, Նելին մեր հետ չէ։ Այս է Նելին տունը, կամ սա կամ նա։ Ինչ նա վերջում ասա։ Ես եկել մանրամասն։ Իսկ սեփական տներ էր, մտավ Աստղիկը առավ։ Նկարել եմ, ասի չեմ հիշում։ Բայց ինչի՞ ես կանգնում էստեղ։ Դե կանգնենք մի հատ այդ բակով մտնենք, համար կհարցնենք այգին, ոմը։ Հաստատ չեմ հիշում, ես շենքն է դա ես։ Ուրեմն ստեղ տեղացի մի հատ բանիմաց շատ մարդ հանդիպեցինք, ասեց նախ, սա Մինաս Ավետիսյան 4-րդ փողոցն է, պարզվում է 4-ատ է Մինաս Ավետիսյան, 4-ատ է, հա, իսկ այգին, գիտեր այգին էլ որտեղ է, ասեց այգին էլ Մինաս Ավետիսյան 3-րդ։ Իրա անվան այգին է հենց իրա անվան, այն դրոշակը իրա անվան դպրոցն է նկարել։ Ճիշտ է, դպրոցը ես մի անգամ նկարել եմ, հա, ընդև որ նայեք այգու մեջ իրա Կիսանդրին էլ կա։ Չէ, այս ուղղությամբ ուղղությունը մեզ տվեցիք, շնորհակալություն շատ, ձեզ էլ լավոր։ Հա, ես դպրոցի հիշում եմ, ցույց եմ տվել Նելի պատվերը, որ կատարում էի, դպրոցը կար Մինաս Ավետիսյանի։ Բայց Նելին ուրիշ դպրոցում է, չէ՞ սովորել։ Չէ, սա խմբակի նման բան է, էլի ինչ որ տենց, Նելին չէ, ուրիշ։ Կամ սայա, կամ սայա ձեր շենքը, բայց չեմ հիշում, առաջիններ թե երկրորդը, ցորդը սա էր, գիտես։ Դե ես էլ նկարի են էլ, թող հուշերի մեջ են գնին։ Այմար Նելին երևանցի մարդա, որ կարոտի կգա, ինքը ման կգա, չեմ նկարում ոչ մի։ Դե ոչինչ, Ալյոնան կնայի։ Հա, լվացքը լավն է։ Իրան կնայի մեր։ Հա, այն Նելի շվիտերն է, հակին տեսել եմ, հենա կախած։ Տեղը փոխել է ապրելու, բայց Նելին շատ ճաշակով աղջիկ է։ Բայց իրեն սվիտեր էր, դու ինչ իմացար, որի մասին էի ասում։ Լվացքը ինձ ասեց մի անգամ, ասում է, էլի տեղ ենք փռում լվացքը, կենտրոնում հարմար չի, ասում է։ Խորքերով ատակների։
Երեխեքը ասում են դոդի բաղերը ընկեր։ Բայց ինչքան շատ ոստիկ լվացքը լինայի անայդ։ Դեռ ինչ է դա քիո սախ մայք եք են լինայի են նախավերջին լվացք։ Դու գիտես այսօր շաբաթա կանայք չեն աշխատում երևի, չէ՞։ Դրա համար նախավերջին լվացքն է լավը, տես սախ սպիտակ մայք։ Այդ կամբանը սրանով չի երևի։ Որ շաբաթը սկսվի, տղամարդիկ մաքուր գեղեցիկ հագնեն գնամ։ Թե չէ սաղ կանայք հիմա աշխատում են, այդ սովետի վաղտեր մենք սաղս աշխատում ենք, հիմա շատերը կներ են նստում։ Այս նկարները ես որ հեն վաղ նկարում է, ահագին պայծառ էին գույները։ Ահա, հեսա այգինան է, դե կանք հասանք։ Սպասի, ես կամերան փոխեմ մի քիչ լուրջ, թե լավ լվոտքով գնանք։ Ահագին երկար գնալու է այդ կինոն։ Չէ, փոխեմ շուտիկի, էսա դպրոցը մի հատ մոտենանք։ Վատ ռայոն չի, տես ինձ ընդարձակ ա մի ձևի, սենց խեղտած չեն էլ շենքերը։ Հա։ Չէ։ Ահա։ Փողոց կա մեջտեղը, բան։ Ու սենց իրար նման շենքեր են, նկատում ես։ Տիպավոյի։ Այս ինչ լուրջ այգի է, այմարդ։ Չնայած բակերը մեծ չէ, բայց մեկ ասֆալտապատած, ո՞նց։ Ոնց, ես մի հատ այգին բոլա էլ, էլ ինչ մեծ բակեր։ Այսին հողերն էլ հողը փորել են, երևի բան։ Հոյակապ նվեր է այս ժողովրդին։ Հեսա, Քանաքեռ Զեյթուն, վարչական շրջան, Մինաս Ավետիսյան, կերպարվեստի դպրոց։ Շնորհակալություն, կերպարվեստի դպրոց։ Կարո՞ղ է բացակերպարվեստի դպրոց, վայ չէ, փագա, գործը չկպավ անեիտ, գնանք այգին նայենք, ստեղ էլ գրացա չախտոտ էլ, ու ստեղ էլ աղպամանն էլ դրացա, ես լրիվ դմբորների համարը, ստեղ իմիջայլուց, ես 100% ես տարածքը նկարել եմ, որ ժղայնանամ կգտնեմ այդ վիդեոն ու հղումը նկարագրության մեջ կդնեմ, ով որ ուզենա իմանա այս տարածքում ինչ էր։ Ես առաջինն եմ ուզում իմանա։ Չէ, կդնեմ հղումը։ Իսկ ինչ ա եղել, դու հիշում ես։ Չէ, չեմ հիշում։ Հիշում եմ, ինչ որ առանձնապես հրապուրված չէի, ինչ որ փնթի բաներ էին։ Բայց տարածքը սենց մեծ կարծեմ կար։ Լավ է, մեծ տարածքը ճիշտ։ Հա, ընտիր տեղը, այ մարդուս։ Սաղ ես ժողովրդին ծառերն իր վրա ջեն։ Իրար հետ կծանոթացնի։ Նորերն էլ տնկել են։ Դե արի գնանք մի հատ այգիով, լավն է։ Սենց ակուրատ նվի սալիկա պատած, հա, բոլորը։ Ստեղ մանկական։ Ինչ է? Աստեղ ասֆալտապատած։ Հա, աստեղ ասֆալտապատած։ Այստեղ իրականաց, ինչա գրած։ Իրականացվելու է շների զբոսանքի համար առանձնացած տարածք։ Այստեղ։ Հա։ Բա ինչ հողը փորել որ։ Չգիտեմ։ Կարո՞ղ են չոր խոտ բանն։ Շատ գիտեմ։ Տանկելու։ Մի խոսքով խոստացել են կանոն, էլի։ Երևի։ Ես երբանից եք սենց գեղեցիկ այգի ստացը։ Վերջերս։ Ինչքան վերջերս, մի ամիս, երկու ամիս։ Չէ, ահագին կլինի։ Ձուն ես, ձմեր ես, նոր տարի ես։ Ձմերվանից առաջ։ Ձմերվանից առաջ, հա։ Դե մենք երեք վայց ենք ստեղ, ասում կանք տեսնենք։ Դուք նոր եք ստեղ ապրում։ Չէ, երեք վայց այցելեցինք այդ։ Հա, հա, դե ցուրտ էր, այսօր լավ եղանակը։ Ասեցին միա տեսնենք ոնց է բարեկաչվել։ Լավն է, չէ։ Շատ։ Երեխեն էլ է հավանել, լավ կնել է։ Աստված պահի։ Լեշկան նստարանքը։ Ասեցի մանկ ընդեղ են, երևի եկամեն էլ տեսնենք ամենես։ Հա, այդ աղջիկը էլ երեխա ուներ։ Ինչ փոքրի լավ նայես։
Լավ ես նկարեն կարողան էլին հետ գա Ստեղ Ինքը սիրում ասենց բաներ պտտվել բան Լավ էլի արդեն վերջացում է Լավ մեր նելինա դու էլ ինչ ես Հա ես է Կիսանդրին տես մինասավետություն Հա տես է այդ Կիսանդրին Մի ռոպե մի հատ ես պարզենք ինչ է Անայ, տես տեղ կարան համերգներ լինեն։ Հա։ Էս էլ է նոր սարք է, թե եղել ա տենը։ Երևի եղել ա, հա։ Չէ, չէ, ոչ մի ցենս բաներ չկար։ Հետաքրքիր կլինի հղումը գտնեմ, մեկ էլ ելնի։ Չէ, ստումա եղել ա։ Ես հիշում եմ, ստեղ ոչ մի բան ինձ ինչ-որ չհրապուրեց։ Քանդած քիսա քանդած երևի չհրապուրեց հիմա դեսա Հիմա քեզ ասեմ այն մեր Բուլղարիայի տարածքից լավն է Որ մեր հյուրանոցի Յո ես ուզում դուք կամ ծառի կային Այնտեղ բասեին էր լավ այ մի հատ էլ բասեին կարողա կա լողավազան Ես էլ մինաս Ավետիշան արևին ասենց այ հիմա է շատ լավ գանան Այդ էլ է այ էլ էլ է ճիշտ ասում դե երեկոյան էլի պիտի դուս գան երեկոյան Ինձ թվում է այստեղ հով կլինի տարածքը մեծ է հետո Զեյթունի իհարկե կենտրոնի հետ համատած ահագին հով է Բայց լավ Կիսանդրիա նման այրան ահագին չէ Ես ամեն հատ կամերոս փոխեմ Այսենց, ինչ սուր հայացք ունի, ինչ որ յուրահատուկ, անայտը գտնումա շատ նման է, շատ նման է, ես գտնումա, ու բան է, այս վզի դրված կգլխի բան, ամեն չի նման է շատ իրը, հա, լավ, զդու չես գտնում, հա, չեսն ասաս չէ, Ես կողմից արդեն նման չի, այն կողմից ավելի է լավ։ Բայց լավն է, հաճելի է։ Ստեղ էլ ցայտ աղբյուր, հա՞։ Չէ, դի չէ, այդ կանցնի ժամանակի ընթացքում, աղեր է դուրս տվել ինչ-որ։ Բազալտ է, էլի։ Բազալտը, չէ, բազալտը։ Քանդակն էլ է բազալտ, սա էլ բազալտը երեսապատած ասենց։ Բարակ բաներով դրա համար աղա էլի դուրս տվել։ Ժամանակի ընթացքում հուսանք կանցնի։ Ես փոքրերն են աստեղ որոշը ֆուտբոլ խաղան։ Որտեղ միջին հասակի։ Միջին հասակի։ Ավայ ճիշտ է, փոքրերը ընդեղ էին։ Հիմա կգնանք մեծահասակների մոտ։ Ֆուտբոլիստներ են ընդեղ, չէ՞։ Ինչ։ Ֆուտբոլիստներ են, այն հերուն։ Ընդեղ հա։ Հա, իհարկե են։ Հերուն է հետաքրքիր։ Հա, ես այգին իհարկե Շատ ավելի լուրջ է այն մեկի այդ համատոցում է։ Դե տարածքն է մեծ արմեն։ Նա տենց տարածք չուներ։ Հա։ Ընտիր այ մարդ։ Երեխեք ինչ ուրախ ուրախ սաղ դուրս են ընկել։ Օրներ տակ, հա։ Շատ են։ Մի խոսքով Մինչև ապրելի վերջ հաստատ կվայելեն լիաթոք, հետո որ շոքերը ընկնի, մի քիչ կդժվարանա վիճակը։ Դե մայիսն էլ այդքան շոք չի, մի քիչ անձրևներն աշատաց է մայիսի, բայց… Հա, ճիշտ է, մինչև հունիս էլի, էն անդեղ էլ բիսետկա կա։ Ուրա, հա, հիմա։ Ստեղ էլ հողային աշխատանքներ երևի պետք է արվեն։ Ինչու մի բան ցանած արդեն աճում ա չես տեսնում Դեթ ինձ մի հարց է ես բան չեմ հասկանում դրանից Այ գնանք նայենք այն ինչ բանա
Քանդակը, քանդակը արձանը։ Հա։ Էս էլ արդեն մեծահասակ տղաները, ասենց ցենտր ֆուտբոլի դաշտ ունեն։ Հա, ինչ ուղղ։ Ես մտած դրա համար ասի բասկետբոլ, ինձ թվաց ինքը հերվից բասկետբոլ ա խաղում։ Հա, հենա գցում ու այնտեղ։ Էս սկսվելա, տես, ստեղ էլ կա ախտեր։ Հա, էս ինչ ա բա, էս ինչ։ Էստեղ Հա, էստեղ ինչ որ դարպասը, դարպասը երկու կողմանի ա, այսինքն։ Լավ, էստեղ էլ ոնց էին ասում, գորզագոր։ Գորզագոր, հա։ Գորզագոր։ Մենք գորզագորը դենք ասում։ Հա, ես էլ չեմ հիշում, որ ես դա։ Չէ, հիմիկվա երեխեքը գորզագոր են ասում։ Հաշիվն էլ 2-0 է, հանա այդ։ Բա էս պաշկամներից ինչ հավեսա։ Չէ։ Ինչ։ Բայց մարդ չկա նստած, պաշկամբում նստեն, ֆուտբոլ նայեն, օրինակ։ Բայց շենքի էս մասը դուրս չի գով, այսքան տեղը։ Դե շենքեր են ինչ։ Հին ա, էլի շատ։ Սովետական անկապ շենքեր են։ Չէ, էն բուլ, էն որ պրինցիպի։ Են շենքներ ես, էս մեկը լավ է։ Դե սրա պաշկամները երկար են, չստանում, տարբերվում ա։ Են նրանց պաշկամները փոքր են։ Ինձ թվում ա սա նման ա այն Բատանիսկի սադի հետևը երկու հատ են փնտի շենքը, որ կա։ Այ այդ տիպի շենք ա, դրա համար դենց ես։ Կարող ա, ինչ բարդ ասոցիացիաներ են մոտը տոնը այդ։ Այս շենքը կարող ա դպրոց լինի, ինչս կարծում։ Ես կարող ա դպրոց, հա։ Մանկապարտեզը։ Մանկապարտեզը, հա։ Դուք էլ եք շատ ուրախ, որ սենց այգի եք ստացը։ Այգակ է, ոչ ուրախ, ինձ ամեր բանիները խաղում են։ Բայց եղել ա, չէ ստեղ այգի։ Լավ, ուղղակի ամեն ինչը սենց հին ա եղել, նստարաները մի 2-3 հատ էր։ Մի 2 հոգի նստում էին, բոլորը կանգնած էին, այո, սենց չէր, ցեղը։ Իսկին արենան կա են։ Կլոր։ Հա, կար ուղղակի անսակ էր, աստիճաններ չկար, իսկ հիմա ջուր ինչ որ բան ամառ։ Մի րոպե, ամառը տեղ ջուր ա ալնելու։ Մի քանի տարի առաջ այդտեղ ջուր ա եղել, բադիկ բացել, ցայտաղյուր ա եղել։ Ինչ եք ասում։ Ես մի քանի տարի առաջ նկարել եմ, մի հատ կհանեմ կնայեմ։ Կարող է։ Իսկ մայն կամ փնտի ա եղել, ուշադրության հավեսը սկորել ա։ Ես էլ մանկապարտեզ։ Չի, ինձ դու եկով ես տարոց կարմին։ Ոնց կարա ես տարածքը դուր չի գա։ Չի, բացի ես այգուց, ընդհանուր տարածքը դուր ա գալի։ Տեխտոցը չկա, այդ վսոտկիքը չկա։ Ես մի շենքն ա մի քիչ համահանում, այս բալկոնները, մնացածը շատ լավ ա։ Լավ, գնանք այն քանդակը տենանք։ Հա։ Այդ ոնց ենք տենալու, չգիտեմ, սա հողի մեջ ա։ Արի, այնտեղ ճանապարհ կա։ Դարմեն, այնտեղից երևի ավելի հեռու ա, կամ թե այս նստարանից նայ։ Այստեղ գնանք այնտեղից փորձենք ուսումնասիրել։ Ես աստեղ էլ ահագին բականը մանբանկա։ Դե ես մանկապարտեզին եմ։ Ա, ճիշտ է, ճիշտ է, հա։ Հա, մանկապարտեզը լավ փակվել ա, երեխաները մեքենանի բանի տակ չեն վազի, չէ։ Դե, պարզա։ Այստեղ ինչ-որ ճանապարհ կա։ Հա, այս ճանապարհը նկատի ունեի։ Լավ էր, որակի հող ա, չէ, ինձ թվում ա։ Հա, հա։ Լավ սեյֆ հող ա, չէ, թնայց դե թացան, բայց դե որակը զգացվում ա։ Ես այդ բիշետքին ընդիցուր նայում էինք։ Հա, հա։ Սել ինչ ա։ Այդ աղջիկան պետք ա հարցնեինք, էլի ամեն ինչ գիտեր այդ աղջիկը։ Ոչ մի բան չկա գրած։ Հեսա բան կանեմ, կամերաս կփոխեմ, մի հատ գնանք կարգին։
Ինչ որ ընտանիք է ինձ թվում է։ Մայրն է երեխայի հետ։ Բուրական ինչ որ բանա, բայց վերևը, վերևը ի՞նչ է։ Էն էլ հայրն է էլի իրանց պահում է ընտանիքի, ես ինձ եմ հասկանում։ Անայդ ինձ հետ ոչ մի բանով համաձայն չի, բացի որ սա երեխա է, այդ համաձայնվեց։ Ես ասում եմ, սա մայրն է, իսկ վերևն էլ հայրն է, հրեշտակի պես պահապանը, մորը և երեխային։ Դե դու քո վարիանտը ասա։ Ես չգիտեմ ինչ վարիանտ է, որտեղ ես մեջտեղի դեմքը հեչ կանացի դեմք չի։ Հլը գնամ մի հատ էլ այնտեղից նկարեմ։ Ահա, Բիսեդկա պապիկ թորնիկ է կան, Անայտը հետները կզրուցի քանդակի մասին, իսկ ես գնամ իմ աչքերով նայեմ։ Հա, այս վերևինը հայր է, բայց ինչ-որ տխուր է, այն կողմից ավելի սա ընդունենք մայրն է, հա, այն էլ երեխան է։ Նույնիսկ կարող է, գիտեք, զոհված հայրն է, այնտեղ մի հատ թևի նման բան է երևում, տեսնում եք, ու երկնքից է էլի նայում։ Այ քանդակը սենց կլնի, որ նայես, հնարես։ Տենանք Անայտը մի բան իմացավ, արդեն խոսացել է։ Կարող է իմանաք ես ինչ արձան, հա՞։ Այ ես ես։ Չէ, չէ, ես նոր եմ դրել։ Նոր է դրել։ Նոր է դրած։ Նոր է, հա, նոր է, չկար, միշտ ես կողմով ենում գալիս է։ Չկար։ Չկար։ Հա, իսկ դու ոչինչ չիմացար, Անայտ, այն մարդն էլ չգիտեր։ Հա, ինչ որ ասեց, նահապետակ, պետավրան, նահապետական արձան, այդ ինչ խոսքեր նահապետական։ Էջ վարշի։ Բայց տենց բաները ենթադրեց։ Հա, էլ մի բան գրեն, որ ժողովրդին հետաքրքիրը նայի։ Այստեղ ասես ջուր էր, հա, լցրած։ Հա, Անայտ, ես հիմա ես հիմա ստեղից տանում եմ, ինչ որ համերգը չնայած, հա, այնտեղ կարա համերգ լինի, բայց այս փոսը պարշի ինչի համար է։ Այստեղ նստարաններ են, ես այս աղջիկը նստել է։ Նստարաններով որ շարած են, էլ է նայի։ Հա, բոլ-բոլ է։ Այստեղ հլը լավ կլինի, որտև ես հինծարերը դեմ հով կտան։ Հա, ճիշտ է, ես մասում հով կլինի։ Հեն է, արձաներ էլի կաղն է, մի հատ ընդեղ է։ Մի հատ էլ հեն անդեղ է։ Կարող է այդ բանն է, Մինա Սավետիսյանի երեխեքն են քանդակում։ Ես էլ ինչ-որ աղջիկը, հա, ձերքերը նայի ոնց է դրա աղոթում է։ Լավ էլի է, նայի։ Հա, բայց ինձ չմամխի թվում է աղջիկը։ Դրա մարդու դեմքը էլի։ Ինչը ինչ մեծ, ինչը մեծ, հա, մի խոսքով կարող է նույնիսկ լինի, երկնքին է նայում, աղոթում է, ըստեղ էլ մտավոր մի բան հասկացանք, գնանք ընդեղ պարզենք։ Այս մեկը հոգևորականի տեսք ունի, կարող են մեկնել էր Անայտը ճիշտ, բայց Մեսրոպ Մաշտոցի տպավորություն ինձ վրա չթողեց, այս հա մի հատ ըստեղ կա, ես ինձ շատ են, ես էլ սենց հեշտակը, ու սենց ծայտ աղբյուր, ես քարը ինչ հեղը, իլի աղղա դուստվը, բայց ինչի է, մի խոսքով սենց ժողովրդը զբաղվում է, Անայտ ահագին գնաց, գնամ հասնեմ։ Հիմա ասենց գնանք,
Հինասավետության 4-րդ փողոց փաստորեն։ Մինչև Խաչմերուկ ու ընդեղից կիչնենք նորից Սևակ փողոց։ Այս փողոցն է, նայեք ինչ լենա, Անահիտը նկատեց։ Ինձ այդ ընթարցական ընթարցակ կուչունը դուր եկավ, այո։ Ես զգացում եմ, որ նա պլաներովկա է արած, էլի լուրջ։ Շենքերը այդքան ինչ որ, բայց պլաներովկեն լավն է։ Գնացինք։ Գնացինք։ Դետենում ես։ Արարատ, մեր Արարատը որ չներ, հո չենք իմանա, որ սենց լավ այգի կա։ Դե ես միշտ էլ ասել եմ, որ ինքը շատ լավ ինֆորմացիա է տալիս մեզ, միշտ շատ օգտակար։ Այո։ Այն մյուս Խաչմերուկը, եթե չեմ սխալվում, Ուլնեցի փողոցի հետ պետք է լինի, անհետ։ Լավ գնանք երևը։ Այ հեսա։ Եկանք, ստեղ պետք է զիջենք։ Թիքրենք։ Ուղղակի հիշեցի այն այգին Լուլուենց տնից ներքև։ Այդ սիրուն սարկած այգուց ինչ մնաց, ոչ ինչ։ Այ, միատ այդ էլ վերանրեքեն լավ կլներ։ Հանդեց ինձ, հանդվեց սա։ Ասել Ուլնեցին։ Ու, ստեղ ինչ հետաքիր շենքեր են ես շենքերը։ Հա, ստեղ ես ոտով անցել եմ ասեղ։ Եկանք Ուլնեցի Սևակ Խաչմերուկ անհետ, ես Սևակ փողոցը։ Ծորը հլկատ ես, մեր տամպ ես, ես էլ իմը չեմ հավակե, Ալիսիկի ծնունդն էլ անցավ, բայց էլ չեմ հավակե։ Կավայր էր այդ կապում եմ այդ տոնածորները։ Չգիտեմ, բայց ինձ չեմ ուզում հավակեմ։ Չեզում է հավակե։ Տրամադրություն ա ստեղծում էլի։ Ազատության պողոտը։ Սարավանջի փողոցի վրա ենք։ Այն նոր շենքերն են տեղում եք, որի տեխնիկից շատ են, վերև շենքին հասցնի հարշվել մի ստեղից, կանգնելու չի կարելի, որ գոնե կանգնենք նայենք վերևից, բայց ինչ հետաքրքիր է, չէ, այն մի փոքր քարուքան շենքներ ու մի փոքր ստայանկաներ, չէ, պոլիտեխի, ինչքան շենք սարքեցին այդ մի տարածքի վրա։ Ահա, Անահիտ են խնդրենք մեր ցուստը։ Մեկ փոքր քաղաք է մարդ։ Հա։ Հեսա, մտանք ներս, ստեղ լողավազան ա նկարած, ես մի շենքը, են մեկը մյուսը, մի վեցքը յոթ հատ էր, էլը գնանք ընդեղ էլի նկարկա, մի հատ նայենք, հետո եթե թույլ տանք, արանք ներս մտնենք, մի հատ ավելի լավ պատկերացնենք ինչ տիպի բանա։ Այս ընձ ձիվաններ կան նայի մեջը։ Լավ բնակարան այս։ Ձեր ինչ է գրած։ Ինչսը։ Ինգ Աշխանի ապարտմենտը ներքին հարդարմամբ։ Աստեղ բնակարաններ չեն փաստորեն, նանա այդ։ Ապարտմենտներ են։ Հյուրանոց է էլ։ Grand opening 24 թվին բացվելու է։ Աշուն 24 թվի աշնանը։ Հա, հեսա գրած է։ Կեմպինսկի է, անա այդ։ Սյուտիկի Կեմպինսկի է։ Հա։ Հեսար, մեր Յուրան ճիշտ է գրել վախտին։ Յուրան ճիշտ գրել, այո։ Ռենշինն անայի էլի։ Հա։ Հիշում ես Անահիտ Ագալյան ասեց այդ պրոյեկտը բանի։ Փոստի, Ռենշինի պրոյեկտն է։ Հա, ես Հյուրանոց է, պաստորեն։
Տեսար, իսկ ես հա պատկերացնում էի բնակելի շենքեր են։ Լտես ես ինձ մեծ բակով, բանով, պարկինգներ ունի երևի ես ինքանի հարգանի։ Բայց բաններ չեն, Աբովյանի վրա էլ չեք են Դինսկիա։ Ոնց որ, հա։ Ծառուկյանը որ կարողացին։ Կարող է։ Էլի Կեմպինսկի, հա։ Աղջիկ։ Հա, այս աշկից մենք մի անգամ է պետք ստեղ գանք, որտեվ աշխատողներից ինչքան իմացանք, բայց ասեցին իսկական իմացողը այստեղ է նստում, համ հյուրանոց է։ Այս մեքենայի մեջ ստեղից իջան, նստեցին։ Համ կարող է հարցնենք։ Նստեցին գնացին, թե։ Էս մեքենան որ նստեց։ Էդ էի զուս եկան։ Հա։ Հա, տղաները ասեցին նորից նույն բանը ճշտեցին։ Համ բնակելի է, համ բաց արդեն կահավորված։ Կահավորված, այո։ Գինը ոչ մեկը չգիտի, բայց ասեցին, այնտեղ հեռախոս կա, հանգիստ ցույց տվեք, կարան զանգ տան, մանրամասնությունները իմանան։ Մի խոսքով սենց քաղաքին այդքան չի սիրունացնում, բայց ոյակապ ապրելու տեղ է, ասեմ ձեզ, հարցը գումարն է ուղղակի։ Դե լավ թանկ կլինի, էլի ինձ թվում է։ Հա, բայց հետաքրքիր է, չէ՞, բնակելինը լավ մեբելով։ Չէ, սյոտիկի, բայց մի հատ ես մի տեղ երկու շաբթի մի րոպե մտնեմ, թե Դավիթ Աշենում էր դա, թե են կինո Երևանի դիմաց երբ թաղամասը, էլի է տենց ինչ-որ բան կար։ Կարողա դեֆանսը, թե ինչը։ Չէ, դեֆանսը չէր։ Հա, էս սրանք ինչ, էս արդեն պոլիտեխնիկի տարածքներն է, հա, ստեղ որտև նայի։ Էս ինչ ող ստեղ։ Արգելածողը առանձին։ Լնայի։ Հա, դե էս բանը, անտեր ինչ-որ տարածքներ են։ Աստեղ լրիվ ինչ-որ աղբանոցա։ Աստեղ մի տեղ էր մեր բանը, պոլիկլինիկան, ուսանողական, արդեն բան չեմ հիշում, հետո բան կար, հանրակացարան էլ կար մի փոքր, մեծ մասը Բեյրութի տղաներ էին։ Հեսա, ես էլ պոլիտեխնիկի մուտքը, պարսպաց, ես կենտրոնական կորպուսն է, այն շենքն է, ես էլ քիմիական ֆակուլտետինը, լավ գնացինք։ Դե բոլոր դեպքերում ես գտնում եմ, այստեղ ինչ էր, աղբանոց էր էլի, այդ հին քանդած շենքն էր, քանի տարի է տենց կանգնած էր, ինչ որ գարաժներ էին, մոյկա էր, ինչ էր։ Հա, բայց ես իրանք շուտ վանից էին ես տարածքը առը, ուղղակի քանի գործերը չէին սկսել, թույլ էին տվել, որ պոլիտեխնիկը ավտոկայանատեղ հելևոր որպես օգտագործի, որտեղ եղբայրը տեն վաղ ասեց, այդ մերը չի արդեն այդ տարածքը, ուղղակի տվել են, կանգնում ենք, իսկ հետո ասեցին, ինչքան կանգնեցիք բոլա, դավայ։ Հիմա մեր տան դիմացի է տարածքները, որ սարկել են տներ սեփականեր ձորում, նույն բանները տեղ են ասել, բայց չկանով դա ստույքա է։ Ինչ են ասել։ Ասել են ապրեք ինչքան կարող եք։ Հա, այն փոքր տները որ կան, ոչ մեկին սեփականացնել չի կարելի, սարինելու է հանգստյան զոնա։ Հա, ես պասի ես մի հատ այս տվյալները նկարեմ, բանը հեռախոսով։ Հեսա, տղաները ասեցին, հեսա տվյալները, կարակ զանգ տակ, կապնվեք և այլն։ Հենց որ ժողովուր, եթե մեկին հետաքրքրում է, հեսա տվյալները։ Եթե պատրաստ եք թանկ լավ բան գնել, խնդրեմ։ Ես էլ ընդհանուր տեսքը մնացինք։ Այստեղ էր, ես ձախի վրա էր ստոր գետնյաները առաջաց ստոմ։
Vai, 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 vai. Trebuie să căpăți. Շնորհակալություն. Ես ինչը, ես ինչ ծակ են արել են այդ չտը, ինչ էլ խորն է, ունդելև, կարծում եմ հրաժեշտի գործ ընթացը սկսինք, չէ? Հա? Հա, կարել էր կենտրոն, բայց ուշ արդեն գնանք, իշլիկ քյովտան ինչ որոշեցիր, դեն սպասի նման ես անելու, թե, թե քո մտածածով։ Ուլուն գրել էր ընդեղ, ասմա, անպայման կլոր բրինձով։ Հա, այո, ունես կլոր բրինձ, հայտարակ չունենք, թեքվենք Կորյուն և դեպի տուն։ Բայց ես հիշեցի անայդ, ես շերիփում կերել եմ այդ սպասուղը, արի այսօր բան արա էլ, այդ կարողա երկար լինի, ուղղակի այդ քյուֆտան խաշի, կարաքով ամենալավնա, հլը բլինչիկ էլ ունենք, սա մեր մենյուն քննարկեցինք, Ժողովրդյան լավ մնաք, Կորյուն փողոց, մոտենում ենք Աբովյանին, ստեսություն ձեզ, բժշկական ինստիտուտ, առողջություն և խաղաղություն, խնդրենք վերև։ Վերևից ես խնդրում։ Դե ինչ ասեմ, դեղից էլ շատ բան կախված, մենակ մեզանից չիտա կախված։ Ոնց շատ, սաղ ընդեղից է կախված, է, մնացածը դերակատարներ են, Աբովյան փողոց, ընդեղ էլ ինչ մեծ թաղամաս աճեց։ Հա, ընդեղ աճեց, բայց դու նկատում ես ես վերջի երկու շենքը, որ հաստատ։ Են արջևում շենք են սարկում, կբարձացնեն, կպագեն իրանց դիմացը։ Այս դիմացը, հետ, աչկովում։ Հա, բա են շենքը բարձանալու է, են ներքևի հարգերին արդեն պագել են, հատել բարձանում վերևն էլ կպագվի, հետ մի քիչ դուր եկան չի, այո։ Դե որտեվ պլան չկա էլի, սարկում են ընթացքում որոշվում է, ես ով ավեկալելու, են ով ավեկալելու, միշտ առողջ և խաղաղ երկինք, բայց ես կփորձեմ սյոտքի, մի հատը տեն սարկեմ, ոնց որ դու ես կերել, մի հատ էլ իմ մտածված սուպը սարկեմ։ Այսօր չէ էլի։ Չի, այսօր չէ երկի, ես ամենելի չսարկեմ այդ կան։ Այդ բանով, սպասով կարայի սարկեի հիմա, բայց այսօր դրությունաս լուրջ է։ Սովացես, սովացես։